Ողջույն բոլորին, ձեզ հետ կրկին ես եմ Շուշան Փաշինյանը և այսօր ես կանեմ պրանք, կզանգեմ իմ ընկերուհուն և կասեմ իրականության հետ չկապված բան, դե դա արդեն դուք վիդեոյի ընթացքում կտեսնեք, ես տան հեռախոսում, հիմա զանգենք նրան, ասենք կվերցնի, Կարին, Կարին, այս քեզանից չէի սպասում. Որ մտածես կհասկանաս։ Ինչ եմ ես տանը շոր։ Դու։ Բարալին։ Չէ։ Ինչը։ Այդ դրիվ ուրիշ բանա։ Են հարապես չեմ պատկերասում ինչ եմ արել։ Կարինա, որ մտածես կհասկանաս ինչ ես արել։ Մտածի։ Ուրեմն Ալինան քո համար ավելի լավ ընկերուհի է, քան ես։ Չէ, ես նոր եմ իմանում։ Ինչ, ստոպ։ Դե արդեն քեզ հուշում տվեցի, արդեն իմ։ Ոչ։ Ալինան քո համար ավելի լավ ընկերուհի է, հա։ Երբ եմ ես էս բան ասել։ Չես ասել։ Հա, բա եթե չեմ ասել ինչ կո։ Այդ ցույց ես տվել։ Ինչ եմ արել ես։ Դե ասում եմ մտածի։ Ինչ։ Ասում եմ մտածի։ Մտածում եմ։ Դե մտածի կհասկանաս։ Հա, բայց ուրիշ բան էլ կար։ Ինչ։ Դե կարին ասում եմ մտածի կհասկանաս։ Այո, չեմ հասկանում դե, ապուշ եմ, ասա։ Ապուշ չես։ Այնան քո ամենամտերիմ ընկերուհին է։ Այնան թող ես ուտես բան գիտես, ես մի թող կորամ։ Դու Այնան քո գաղտնիքները ասում ես, իսկ ինձ չէ։ Ինչ գաղտնիք։ Դու գիտես ինչ գաղտնիք։ Ինչ գաղտնիք, վայ, հայ եմ ու առավոտ Չէ, ուրիշ։ Դու նենց բան ես ասել, որ ես հաստատ պետք է իմանայի այդ։ Ինչ եմ ես իրան ասել։ Կարինա, լավ էլի գիտես ինչ ես ասել։ Երդում եմ ես չգիտեմ ես ինչ եմ ասել։ Գիտես։ Այսօր ես ասել, որ ես ութենին դասարանում էինք, իսկ դուք չգիտեմ ուր։ Ալյո։ Կարինա, քո գաղտնիքն ես ասել։ Չէ, իրան ինչ եմ ասել։ Դու որ պես գիտես ասել, ինչ ես ես համոզված։ Ալինան ա ինձ ասել։ Ինչ ասի, ինչ եմ ես քեզ ասել։ Դու գիտես։ Գիտեմ։ Կարևոր բան ես ասել։ Ինչ եմ ես այդ մարդուն ասել, վա։ Հա։ Չէ, պատահական եղավ։ Ասի ես ես մտաղեցի Շուշան։ Հա, բայց դու չգիտես ինչ ես ասել Ալինային։ Դե հիշի։ Ուրի մի ջայլ ոչ ես նույն սպան կացի իրան, ինչ որ հետո քեզ է կացի, ես չեմ կանել բան ասել։ Ես
բայց դու մի բան ասել ես իրան, որ հետո թեն ին լսելա ու ինձ ասել։ Հա։ Ինչ ասել։ Չեմ ասի։ Այն ես պրանկա։ Իսկապես ներվերի հետ ես խաղում, չէ՞։ Ո՞ր կարինա։ Մենակ չասես նկանում է։ Հա։ Այ մամա ջան։ Դե ճանեմ, որ պրանկներին մենակ դու ես բան անում։ Ես չգիտեմ ուղակի քեզ ինչ ասեմ։ Մենակ չլաց ես էլի։ Հա, լեսա կզանգեմ։ Դե ինչպես տեսնում եք, Կարինան էլի համարյա լացում էր, ես այն էլ երբեք պրանք չեմ անում։ Դե եթե ձեզ դուր եկավ այս վիդեոն, չմոռանաք նայել լայք եւ բաժանորդագրվել իմ ալիքին։ Stay tuned.